պահին Տաշիր առևտրի կենտրոնի պատից ապամոնտաժվում է Սամվել Կարապետյանի լուսանկարը և գրությունը «Ազատություն Սամվել Կարապետյանին»։ Դուք ինչ ունեք ասելու և քաղաքապետարանի աշխատակիցներն էլ նշում են, որ չի համապատասխանում չափորիշներին, այս առումով ինչ տեղեկություն ունեք։ Ինչքանով ես տեղյակ եմ, պաստառը, որը փակցվել է, չեմ կարծում, որ դա համարվում է գովազդ։ Իրենց տեսանկյունից դա գովազդ է համարվում, բայց ես համակարծիք չեմ։ Ամեն դեպքում դա ընդամենը մեր, այսպես ասած, ազատության ցանկությունն է, որ ցանկանում ենք այդ մարդը լինի ազատության մեջ, պատճառաբանում ենք մեր ցանկությունը ինչով, նրանով, որ ընդամենը իր հայրենիքին, հայրենակիցներին ու եկեղեցուն աջակցելու համար մարդը ենթարկվել է պատասխանատվության, կալանավորվել է, որը մենք համարում ենք շատ անարդար։ Այստեղ մութ նպատակներ դուք չեք տեսնում։ Մենք գտնվում ենք, ապրում ենք հիմա մի ժամանակաշրջանում, որ զուգահեռ իրականություններ և երկակի ստանդարտներ են գործում, այսինքն մի դեպքում շատ մեծ կեղծարարություններ անող մարդիկ գտնվում են ազատության մեջ, մեկ այլ դեպքում մարդիկ, որոնք ընդամենը աջակցում են իրենց պետությանն ու եկեղեցին, գտնվում են անազատության մեջ։ Կարծում եմ ընդամենը սա։ 2 ամիս հետո ձեր գնահատմամբ, ձեր կարծիքով ինչ է սպասվում բարերարին։ Ինձ թվում է ժամանակը ցույց կտա, ինձ թվում է ամեն ինչ լավ կլինի։